Հստակ դիրքեր բնագծեր նույնիսկ բնակավայր էր նշելը պատերազմի այս փուլում այնքան էլ տեղին չէ Արծրուն Հովանիսյան Ես մի քանի անգամ առադարձել եմ այն հարցին որ հստակ դիրքեր բնագծեր նույնիսկ բնակավայր էր նշելը պատերազմի այս փուլում այնքան էլ տեղին չէ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը Նա մասնավորապես նշել է պատերազմը սաստիկ է հայկական բանակը վարում է ծանր մարտեր իրեն մի քանի անգամ գերազանցում Թուրք-ադրբեջանական ուժերի դեմ, որին լիովին աջակցում է թուրքական օդուժը, հետախուզական եւ այլ համակարգերը, մեծ թվով վարձկաններ, ահաբեկիչներ եւ մասնավոր զինվորական կազմակերպություններ։ Այդ գերազանցող ուժերին հայկական բանակը դիմակայում է մեծ հաջողությամբ, այնպիսի հաջողությամբ, որ համաշխարհային փորձագետներն են անգամ նշում դրա մասին։ Ըստ մարտավարական եւ օպերատիվ անհրաժեշտության պաշտպանության բանակը կատարում է ինչպես նահանջ եւ բնագծերի փոփոխություն, այնպես էլ հարձակում եւ հակահարձակում վստահենք մեր բանակին մենք անկասկած հաղթելու ենք